Պարոն Փաշինյան, մարտի 1-ի դեպքերից 12 տարի անց, հիմա քանի որ քննությունը վերսկսվել է լայն թափով, ընդանում է ձեզ համար ամենագլխավոր հարցերը որոնք են մնում, որոնց պատասխանները դեռ չեք ստացել։ Քննությունը ճիշտ ասած պետք է դատավարություն ամբողջությամբ գնալ, հասնել գործային մասին, որ երբ որ հրապարակային կլինի, այդ ժամանակ կխոսանք։ Ես պահին, քանի որ որևիցե գործի մանրամասներից մենք տեղեկություններ չունենք, չեմ մեկնաբան։ Բայց ընդհանուր առմամբ ընթացքը ինչպես է գնահատում, դուք որպես իշխանության ներկայացուցիչ գոհ եք տեմպից, քանի որ օրինակ մարտի 1-ի զոհերի ծնողները ասում են, կարծես թե դատավարությունը շոու է, մեզ ավելի արագ են պետք գործընթացները։ Տեսեք, դա իրավական process է, ես իրավաբան չեմ, հա, իրավական process-ը, որը շարժվում է առաջ, դանդաղ է, թե արագ է, կարծում եմ դա կասեն իրավաբանները, եւ կարծում եմ, որ պետք չի պետք չի մեկնաբանել, եթե դու տեղյակ չես գործի մանրամասնությամբ իրավական առումով, հա, պրոցեսը առաջ է գնում, ես տեղյակ չեմ կարող ասել։ Պարոն Փաշինյան, քանի որ այսօր պաշտոնապես հաստատվեց կորոնավիրուսի առաջին դեպքը Հայաստանում եւ հայտնի է, որ վաղվանից ըստ էության պետք է ակտիվ սկսվեր ցանոդրական փոփոխությունների հանրակրկիտ քարոզարշավը, հիմա արդյոք որևէ փոփոխություն կլինի։ Այս պահին որևիցե որոշում չկա, այսինքն մենք գործելու այս պահին գործում ենք բնականոն հունով, որովիցե փոփոխություն եւ որոշում գոյություն չունի, եթե ինչ-որ փոփոխության բան կլինի, բնականաբար կհայտարարենք, այսինքն եթե վարչությունը որոշի, որ որևիցե կերպ սահմանափակում եք հարոզարշավը, հա, այդ ժամանակ կհայտարարվի, այս պահին որևիցե նման քննարկում տեղի մեծաշով չի ունեցե եւ որովիցե խոճապային տրամադրությունների առիթ չունենք, հա, եւ նաեւ վարչապետն է դրա մասին խոսել, առողջապահության նախարարն է խոսել ամենայն մանրամասնություններով, չեմ տեսնում որովիցե առիթ այս պահին քարոզարշավը սահմանափակելու։ Եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ ըստ էության վարչապետը պետք է սույնիքից հա սկսեր եւ մարտի 12-ին էր, չէ՞, նախապես նշվում օրը, մինչ այդ ինչպես պետք է քարոզարշավը իրականացվեր, բոլորը անհատապես էին անելու քարոզարշավը։ Ինչպես է նախատեսված։ Վաղվանից ինչ է սպասվում։ Քանի որ վաղվանից քարոզարշավ կլինի փողոցներում, վարչապետի այցերից անկեղծ ասած տեղյակ չեմ, երբ որտեղ պետք է լինի, քանի որ բնականաբար ես Երևանի մասով եմ զբաղվում, Երևանի մասով կարող եմ ասել, որ քարոզարշավը բնականոն հունով կրկնեմ, որ շարունակվելու է, սկսվելու է եւ շարունակական է լինելու միջև այն պահի, եթե կունենանք ինչ-որ որոշում, հա, այս պահին որևիցե առիթ կրկնում եմ չկա, որպեսզի քարոզարշավը սահմանափակվի։ Դա պետական մարմինները դրա մասին խոսել են, հայտարարել են եւ հասկանալի է, կան մարդիկ, որ փորձում են խոճապի ժողովրդին խոճապի մեջ գցել, հա, իրենց fake հայտարարություններով, բայց պետությունը պետության համար առաջնային խնդիր է եւ ամենօրյա, ամենժամյա, ամեն րոպեյա տրամաբանության մեջ, վերահսկողության մեջ է։